Ազատուս ասում ենք է։ Ինքնիշխան Հայաստան։ Հիշեցի, հա։ Դավերը։ Այո։ Դավերի։ Լավ, շնորհակալություն։ Ինչի՞ բարձրացես։ Normal now. Հայաստան հայրենիք, որը ճգնաժամի մեջ է, և հարկավոր է համախմբվել, ոչ թե ասենք ամբիցիաներ առաջ տանելով, ոչ թե ինչ-որ շտորների հետևում ինչ-որ համագործակցություններ և այլն փնտրելով, այլ հանդիպել ողջ հանրության հասանելի ինչ-որ ձևաչափով, հա, և քննարկել, էլի, ասենք ինչ ձև կարելի է քննարկել այս երկիրը։ Ես էլ եմ կարծում, որ 26 քաղաքական կուսակցություն ընտրություններին մասնակցող բավականին շատ է, բայց ժողովրդավարության կանոններն են, ոչ ոք չի կարող ասել, թե այս ուժը պետք է մասնակցի։ Այլ բանը, որ 18 թվին իշխանության եկած ուժը պետք է այնպիսի կարգավորումներ տար, որ երկրի դեմ հանցագործություն իրականացրած քաղաքական ուժերն ու գործիչները չկարողանային մասնակցել, դա ուրիշ բան է։ Եթե նրանց հարցը լուծվեր, ովքեր որ փողով, չգիտեմ, ռեսուրսներով հիմա փորձում են աղմուկ ստեղծել, որ իրանք են ժողովրդի ընտրյալը, այս գործող իշխանության մեղավորությունն է, որ նրանք ոչ միայն նստած չեն բանտերում, այլ նաև մասնակցում են, ուզում են իշխանություն վերցնել։ Դու կարող եք վստահեցնել ինձ, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որ ազգային անվտանգության ծառայությունը ձեր ժողովրդական լեզվով ասած գլխին գործա սարքել, ու ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դու երևի դրա մասին շատ լավ գիտես, որ պատրաստ կլինեմ 24 ժամվա մեջ, նույնիսկ 25 ժամվա մեջ, մի ժամ շուտ կարթանամ, կանգնած եղնեմ քո կողքի ու քո տեսակի կողքը։ Կարող ես վստահեցնել, որ դու ազնվիս ազնվագույնն ես եղել, հա, և ինչ-որ խմբավորում գլխից սարքել են։ Ես մի անգամ չի, որ այդ մասին խոսել եմ, եթե իրանք կարողանային փաստեր ունենային, փաստերով կխոսեմ, բայց քանի որ փաստեր չունեն, երկու ցուցմունք են կորզել, ու այդ երկու ցուցմունքով մի 4-5 տարի էս գործը պահելու են, օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով այս տարվա մեջ երկրորդ դատական, տարին կիսվել է երկրորդ դատական միսնա, երկու-երեք վկայ է քնվել, որ դեռ կա 20 քանի վկա, իմ հետ կապված չեն վկաների 80 և ավել տոկոսը, ինչևէ, երևի պետք էր ինձ դուրս թողել պրոցեսից, այն ինչ որ ես անում էի, իրանք հասան դրան, բայց միգուցե ավելի շուտ պետք է այս ամեն ինչը մի կողմ դնեի ու քաղաքացիների հետ խոսայի ու ասեի, որ SSS խնդիրները կան, սթափվեք, հասկացեք ինչա կատարվում։ Շատ լավ։